Անկյուն գումարած 3 հեռուստաներության եթերում լուրերի ապրիլի 25-ի թողարկումն է, տաղավարում աշխատում է Սալմե Ոսկանյանը, բարի երեկո։ Տավուշի մարզում իրավիճակը շարունակում է գերլարված մնալ։ Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհին դեպի Բագրատաշենի անցակետանող հատվածում, որը փակել են բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիները, ոստիկանները բիրտ ուժի կիրառման փորձել են բացել ճանապարհը։ Նրանք սկսել են մարդկանց բերման ենթարկել, քաշքշուկ է սկսվել։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության անդամ Գառնիկ Դանիելյանի պաշտոնական ֆեյսբուքյան էջում հրապարակված կադրերում երևում է, թե ինչպես է գիտակցությունը կորցնում պատգամավորը։ Մեկից հեռու կացեք թող շնչի, մենակ շնչի։ Գառնիկ հետ գալիս է։ Գյուղացիները նրան հեռացնում են ճանապարհահատվածից, ջուր լցնում վրան գիտակցության վերադարձնելու համար։ Քիչ անց ևս մեկ քաղաքացու ինքնազգացողություն է վատանում, որն ընկնում է գետնին։ Նրան ուշքի բերելուց հետո տղամարդը դիմել է ոստիկաններին, ասելով, որ այս պայքարը նաև նրանց համար է։ Տղեք, ձերեմար ենք անում։ Միատեսենք, միատ վերախպորը լսենք։ Ձերեմար ենք անում, ուշ ալնելու։ Ես չեմ ուզում իմ է իմ տեսացը, չեմ ուզում իմ տեսացը, դուք տենակ, իմ էրեխ ու տեսացը, ձեր էրեխ են տենա, հասկացեք ընձի, վերջում դրան եք հասնելու, մի արեք, տղեք, տեսակ տեսակ որ եք մեկը, իր էրեխ է տելևիզորից կանպետ մեկ ալելուց, տեսացկակ, դրան եք ձեկտը, Ես շատանալու ենք, սպասեք դրան ենք տենալու, ես այդի ոգում ունա, տղեք միարը, ես կզանի չեմ բա, մարդը դիչ ասա, հանգի, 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 Նշենք, որ այս ճանապարհահատվածում ոստիկանական աշխատանքները ղեկավարում է ներքին գործերի նախարարության Տավուշի մարզային վարչության պետ Արթուր Մկրտչյանը։ Նրա հրամանով ոստիկանները սկսել են ճանապարհից հեռացնել ավտոմեքենաները։ Տավուշցիները շարունակում են փակ պահել Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի Կիրանց ոսկեպար հատվածը։ Բողոքի ակցիան իրականացվում է Կիրանց Աճարկուտ ոսկեպար Խաչմերուկում։ Արդեն 6-րդ օրն է Կիրանցի բնակիչները այստեղ են գիշերում։ Մեր թղթակից Լուսինե Փարսադանյանն է եղել այնտեղ։ Հայաստան ենք կորցում, ժողովուրդ ջան, ձեր նման մի մարդ է, մենք ենք, այսօր մենք հնարավորություն ունենք դրսումել ապրենք, աշխատենք, ստեղծենք, մեր երեխեքին պահենք, այսօր դրանով վրա թողնելով գնալով հարց չի լուծվում։ Տավուշցիները շարունակում են փակ պահել Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի Կիրանց ոսկեպար հատվածը։ Ակցիան իրականացվում է Կիրանց Աճարկուտ ոսկեպար Խաչմերուկում։ Արդեն 6-րդ օրն է Կիրանցի բնակիչները այստեղ են գիշերում։ Ակցիայի մասնակիցները Երևանի եւ Բաքվի միջև համաձայնեցված սահմանազատման տարբերակին դեմ են։ Իրանցը դա Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի գյուղն է։ Ես 37 տարեկան եմ, ծնվել եմ, ապրել եմ հենց այս գյուղում, սաղս մեր երիտասարդությունը բոլորն է ստեղ են, ստեղ ապրում են, այն բանի համար, որ ունենք մենք հուշարձաններ, որ գնացած կլեք, տեսած կլնեք, այն ինչերոս տղեք են, այս հողի համար արուն են թափել, որ պաշտպանել են, պահել են այդ հողը, իրանց արյան գնով են պահել, մենք էլ ապրել ենք, որ այդ հողը պահենք, այսօր եկել ենք հարցի առաջ են կաղնել, որ տալիս են այս հողերը։ Վլադիմիր Շահինյանի խոսքով սահմանազատումից հետո Կիրանցի հատվածում ճանապարհի մի մասը, մասնավորապես կամրջի հատվածը, երեք բնակելի տներ, մասնավոր շինություններ եւ գյուղատնտեսական հողեր ըստ հրապարակված քարտեզի անցնելու է ադրբեջանական կողմի վերահսկողությանը։ Գյուղը մեջ են մտնում մեր ցավն է դա, այս մեր ցավը չի մենակ, այս ոբշի հայ ազգի ցավն է։ Հետո են հասկանալու էս ինչ ենք ասում, մենք ինչի համար ենք ստե հավաքվել։ Ես նենց չի, որ մեզ հաճելի է կամ ինչի անվես, ես իմ ինչ չի, մարդիկ եկել են հեղափոխություն են ուզում անա ինչ, մենք տայ մեզական չէ, մենք չենք ուզում, մենք մեզ պետք է, որ մեր կառավարությունը մեր ձայնը լսի, հի հասկանանք, կարենանք, մի բան անենք մեր հայա, այս հարցեր լուծում տանք, գոնը գյուղից դուրս էլ է, այդքան բան, տները չընգնի, ասում են մեկը գալիս ասում է փոխհատուցում կանեմ, ես փոխհատուցում մենք տուն չենք ծախում Ադրբեջանի վրա, մենք չենք ուզում նրանց հետ բարեկամություն անենք, այսքան բան, մենք բան չունենք անելու։ Ակցիային միացել են նաև Կիրանցի դպրոցի աշակերտները, որոնք դասադուլ են իրականացնում։ Այդ դպրոցում հիմա ասում է Բաքվում սահմանապահներ պետք է լինեն, իսկ դպրոցում աշակերտները որ երեխին կգնա, այսօր արդեն 3-րդ օրն է, գյուղի դպրոցը չի գործում։
երեխեքը դասադուլ լինան, իրանք իրանք կամքով։ Գիրանց գյուղի բնակիչ Փարանձեմ Բոջուկյանն ասում է, ակցիան շարունակելու են այնքան ժամանակ, մինչև իրենց խոսքը տեղ հասնի։ Մենք ուրիշ բան չենք պահանջում, պահանջում ենք, որ մեր գյուղից հեռու մնա, մեր գերեզմանից, մեր հողի ջրից հեռու մնա, մենք ուրիշ պահանջ չունենք։ Մենք չենք կարող մեր գերեզմանները արյունով պահված գերեզմանը այսօր տանք ուրիշի։ Տավուշցիներին սատարելու նպատակով այստեղ են եկել բնակիչներ Հայաստանի տարբեր մարզերից, ինչպես նաև նախաձեռնող խմբեր, տարբեր ոլորտի ներկայացուցիչներ։ Վերջերս հայ ազգը պետք է հասկանա, որ այս ազգը ամենախելոք ազգն է, այդ ամենախելոք ազգ դինելով հանդերձ, պետք է ինքը ուրիշ ազգերի համար օրինակ լինի, ոչ թե ինքը այսօր վերցրել ենք, այդպես բան չկա, աշխարհը, պատմությունը չի տեսել մի բան, որ դուք ու ձեռով վերցրեք հողերը հենց այնպես նվիրատությունան է, այդպես բան չի եղել։ Հիմա սահմանազատման գործընթացը կայանում է Ոսկեպար Բաղանիսի հատվածում, արդեն երկրորդ փուլով կսկսվի Կիրանցի հատվածում։ Կիրանցիների խոսքով Ադրբեջանն առանց գրակոցի ստանում է իր պահանջած գյուղերը, այս ձևով սահմանազատում իրականացնելը միակողմանի զիջում է։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։ Տավուշցիները Վաղարավոտից հավաքվել են Կիրանց գյուղի կամրջի վրա, Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում տեղեկությունը հայտնել է Կիրանցիներից մեկը։ Ըստ լուրերի, այսօր կամրջի այս հատված մարդիկ են գալու մոտակայքում ականազերծման և այլ աշխատանքներ իրականացնելու համար։ Նրա խոսքով գյուղացիները շարունակում են փակ պահել նաև Կիրանց աճարկուտ Ոսկեպար ճանապարհը, նշենք, որ ըստ հրապարակված քարտեզների Կիրանցի կամուրջը ևս հանձնվելու է Ադրբեջանին, թեպետ կադաստրոֆ գյուղի հաշվեկշվում է։ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիները փողոցներ և ճանապարհներ են փակում։ Ցերեկվա դրության փակ էին Երևան-Սևան, Երևան-Մեղրի, Երևան-Գյումրի միջպետական ճանապարհները, ինչպես նաև Մարտունի քաղաքում է փողոց փակվել։ Մայրաքաղաքում ցուցարարները պարբերաբար փակում են տարբեր թաղամասերի փողոցներ, այս կերպ իրենց բողոքն արտահայտում սահմանային տարածքների հանձնման դեմ։ Անգամ այս օրերին, երբ մենք պաշտպանում ենք մեր ժողովուրդը, մեր գյուղերը, մեր մարդկանց, էլի նրանց քարոզիչները էլի դուրս են եկել իրանց գրանտերով, էլի սկսել են հակառուսական բաներ տարածել, ոնց որ Ռուսաստանն է սահանում, Ռուսաստանն է մեր գյուղերը հանձնում, Ռուսաստանն է մեր 6 տարի կոտորեց մեր ժողովուրդը, ամեն ինչում պարտվեցին։ Իրենց քարոզիչները ամեն օր աշխատում են այդ գրանտերը, որ նրանք ստանում են, այդ նույն կանալները, որոնք 6 տարի առաջ մեզ ոգևորեցին, անունները շատ լավ գիտեք, արևմուտքից ծնվող, որոնք մեզ դուրս եկան, դուրս հանեցին փողոց, և մենք բոլորս խախտվեցին։ Եվ հիմա նրանք ունեն 8% ժողովրդի վստահություն։ Ցավոշում ստացված իրավիճակը ինչ կարող է փոխել, արդյոք կարող է նաև ազգեր համազատման հետագա աշխատանքների վրա որոնը նպաստություններ դնել։ Նախ դուք տեսնում եք, որ ամբողջ Հայաստանով մարդիկ զարթնում են, հասկանում են, որ մենք շուտով ապրելու տեղ չենք ունենա։ Երկրորդը սա 4 գյուղի հարց չի, այդ 4 գյուղից հետո էլի 4 գյուղ են պահանջելու, մեր գազատարը, մեր ինտերնետի կապերը, ամեն ինչ ընկնելու իրանց ձեռքը, դրանից հետո լինելու է Սյունիկը, Սյունիկի միջանցքը, նրանք հստակ ասում են, և մեզ այս խումբը անընդհատ խաբում է, և դոզաներով, քիչ-քիչ, մեզ ասում են, թե նրանք ինչ մասին պայմանավորվել, որտեղ միանգամից ասեն, երևի անգամ այդ ռեստորաններում վերընգած մարդիկ դուրս կգան փողոց, եթե իմանան ի վերջո ինչ են փողոցը։ Դրա համար կամաց-կամաց են ասում։ Ես կներեք, ես չեմ խոսել իրան ասում։ Հանգամանքը, որ գազ կարող են գնել նաև Ադրբեջանից։ Դե եթե ասում, մեզ ծնկի են բերելու և Ալիևը Բաքվից որոշելու է, թե մենք տաք ջուր ունենալու ենք, թե ոչ։ Դրանից հետո նա պահանջելու է Սյունիկը, դրանից հետո նա պահանջելու է Սևանի կեսը, դրանից հետո նա ասել է մենք կոնդ պետք է վերադառնանք։ Նրանք ոչ մի գաղտնիք չեն պահում, և նրանք լուրջ մարդիկ են։ Այո, մեր թշնամիներն են, բայց կարելի նրանց հարգել, նրանք լուրջ մարդիկ են, իրենց ժողովրդի շահերն են առաջտանում։ Քաղաքացիներն իրենց բողոքն են արտահայտում Տավուշի մարզում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից Ադրբեջանին միակողմանի զիջումների դեմ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանը Facebook-ի իր էջում գրել է, որ Երևան-Սևան ճանապարհին քաղաքացիների հետ են պատգամավորներ Արման Ղազարյանը և Մհեր Սահակյանը։ Քաղաքացիների մի խումբ էլ ակցիա իրականացնում Հայաստան-Մեղրի միջպետական ճանապարհին Տիգրանաշենի հատվածում։ Այս հատվածում էլ Հայաստան խմբակցության պատգամավորներ Արթուր Սարգսյանը և Աղման Վարդանյանն են, ինչպես նաև Հոյդական Երասիմ Վարդանյանը։ Բոլոր հատվածներում ոստիկանական ուժերի կուտակումներ են, փորձում են բացել ճանապարհը։ Տիգրանաշենի հատվածում Աղման Վարդանյանը ոստիկաներին հայտնել է, որ նաև իրենց համար են ճանապարհը փակում ու շուտով այս բողոքի ակցիաները տարածվելու են ամբողջ հանրապետությունում։
Տիգրանաշենի հատվածում լարված իրավիճակ է եղել ոստիկանության և Երևան մեղրի ճանապարհը փակած քաղաքացիների միջև քաշքշուկ է սկսվել։ Իրավապահները սկսել են բերման ենթարկել բողոքի ակցիա իրականացնողներին, նրանց թվում նաև հույդական Գերասիմ Վարդանյանին։ Հասարակական գործիչ Վահագն Չախալյանի նախաձեռնած կամք շարժման անդամները բողոքի ակցիա են անում Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դիմաց։ Նրանք պահանջում են վերջ տալ Տավուշի մարզում զիջումներին։ Մենք այսօր պայքարում ենք, որ Հայաստանի ներկայիս իշխանություններն Արցախը հանձնելուց հետո չգնան տարածքային նոր զիջումների։ Հիմա էլ Տավուշում, ասել է Չախալյանը։ Նրա խոսքով հայ ժողովրդի խնդիրն այն է, որ այժմ չկա համախմբում, ինչից էլ օգտվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Չախալյանը ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը բանակցությունների անվան տակ այժմ հայ ժողովրդի շահերի չբխող որոշումներ է կայացնում։ Նա վստահ է, որ Փաշինյանն անկեղծ չէ ժողովրդի հետ։ Ասեմ ավելին, Ալիևն այժմ հայ ժողովրդի հետ ավելի ազնիվ է, բացահայտ ասում են, ինչ են ուզում ասել է նա։ Նշենք, որ ակցիայի ընթացքում կառավարության շենքից դուրս է եկել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը։ Ակցիայի մասնակիցները նրան տեսնելով սկսել են բանկարկել ամոթ, քանզի նա ոչ թե ժողովրդի շահերն է պաշտպանում, այլ Հայաստանի Հանրապետության իշխանության։ Արդեն տեղեկացրել ենք, որ ապրիլի 23-ին տեղադրվել է Հայաստան-Ադրբեջան սահմանի առաջին սահմանային սյունը։ Երևանն ու Բաքուն նախնական համաձայնեցրել են Տավուշ-Ղազախ սահմանի որոշ հատվածներ համապատասխանեցնել Խորհրդային Միության փլուզման պահի դրությամբ գոյություն ունեցող միջհանրապետական սահմանին։ Թեման շարունակում է Լուսինե Փարսադանյանը։ Ըստ տեղացիների, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմանի սահմանազատման գործընթացից հետո ոսկեպարի 7-րդ դարում կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին հայտնվելու է սահմանագծից մոտ 20 մետր հեռավորության վրա։ Թուրք դուսեր եկել ընդի ուրախ-ուրախ իրանց վար պարկ էին։ Այդա ես այս ազգին կոչ եմ անում, որ լավ մտածեցեք, լավ աչքերդ բաց արեք, թե ես ինչ ա կատարվում։ Երբ էին պարում։ Երեք, երբ։ Ոսկեպարցիները ցույց են տալիս Հայաստան-Ադրբեջան սահմանին կատարված առաջին սահմանագիծն ու ականաձերծված հատվածը։ Այստեղ ըստ իրանց ասելու այդ մասը մինեքը հանել են, այդ ականները հանել են, բայց թե դրանից ինչքան հեռավորության վրա կկանգնեն մեր սահմանապահները, թե պոստը կհանեն, չեն հանի, ոչ մեկ ոչ մի բան չի կարա ասի, պարզ չի։ Այսինքն մեզ պահում են անորոշության մեջ։ Հնդուրք եկավ ստեղ կանգնել, մենք ինչ անենք։ Հայաստանի սահմանային գծի պահպանությունն իրականացվելու է սահմանապահ զորքերի կողմից։ Այս մասին հայտարարել են Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունն ու ներքին գործերի նախարարությունը։ Ոսկեպարի վարչական ղեկավար Իշխան Աղբալյանի խոսքով, ըստ իրենց հասած տեղեկությունների, դիրքեր չեն լինելու նաև Ադրբեջանի կողմում, այնտեղ նույնպես սահմանը հսկելու են սահմանապահներ։ Ըստ պայմանավորվածության իրենց մեզ հասած տվյալների դիրքերը հանվելու են, կանգնելու է սահմանապահ զորքը։ Սահմանապահ զորքն էլ գետնի վրա կանգնելու, խրամատներում չկանգնելու, երկու կողմի մեջտեղում ազատ գոտի ալնելու, չեզոք գոտի, ամեք իրանց տարածքում են կանգնելու, սովորական թեթև զենքով զինված։ Ասում են Գորիսի կողմը նախադեպը կա, այնտեղ կրակոցներ միջի եղել։ Հուսանք, որ հիմա էլ չի լինելու։ Դիրքապահների փոխարեն սահմանապահներին տեղակայելու իրողությունը վարչական ղեկավարին ինչ-որտեղ հույս է ներշնչում, թեպետ կարծում է, որ անհանգստություն ամեն դեպքում լինելու է, բայց բնակիչների մոտ նույն զգացողությունը չէ, ոսկեպարցիները լարված են։ Ես հա տալի Նիկոլը, ես հա տալի, ես պրումի, որ տալիս է, թուրքն է կավստի կանգնեց, ոս տենք ապրիլ, դելա ասեցեք, դուք հարցը մտածեցեք, թե եք ոնց կլի։ Դուք չեք պատկերացնել, դուք գիտեք, թե լեն հենց հա, ես այն ժամանակ ապրել ենք ստի, որ խորհրդային պետություն այլել, այն վաղ սաղսել հավասար ենք էլել։ Հիմա եկել անատեն մեզ, որ առանց զիջումների ասման հողը տալտես։ Հիմի այն իմ տունն է, ես վերի հարևանը, ինձ կանչելա, որ արի մի բաժակ կոֆե խմի կամ հաց ենք ուտում։ Չեմ, դա դու չեք անգստեն, չեք գնում ենք, որ բրնեցին տարան, մեր տերն ով ահով դիպես ասել։ Ու տրանից հետո կալվա ալավերդու էդ շնողը հենց առաջի գյուղը շնողն ու թեղուտնար, հա այն սարի կմագին։ Ես բարձր դիրքերը եկան դիրքավորվեցին, ունեցի ես անտարմը
ես կոչեցյալ վարչապետ եք ասում, ինչ եք ասում, ո՞ն ստի պահել ես տարածքը անտարի միջին, ո՞ր, չի պահել, բրախիլ դի տալ իրանց, մեզ էլ թուրք է տանիլ տեղ, կալ տեղ ոենց ուզենան հենց էլ անիլ տեղ։ Գրիշա Գևորքյանն ասում է 35 տարի է ապրում են այստեղ ու երբևէ չեմ պատկերացրել, որ նման վտանգ կկախվի գյուղի գլխին, բայց իրենք հողզիճող չեն, չեն վախենում և չեն հեռանալու գյուղից։ Մենք տալու բան չունենք, մի միլիմետրը, սա այս պահը, եթե տվու չէ, հաղթեցին, շո, էլ այս ազգությունը վերանալտի, լավ իմացեք, կոչարեք ժողովրդին, ես կոչ եմ անում ամբողջ հայ ազգին, որ ոտի դուսկան, իրաց հասնելիք պարտականություննին կատարեն, որ մենք չմնանք լեն հե թուրքի լծի տակ, լե այ ենրեխ էր սահմանամերց ես պանում, սահմանապահ չէ, որ ինչ էլ ուզմալի, այ ենրեխ են ինչտի անել, ոչ հայնա կլխի, ոչ թուրքնա կլխի, ռեխա դուս է կավքնեց, ինչտի անել, ոնց ատալի։ Անչապահաս երեխեր կունենք, դպրոցական, ստա մեր գելի խակ ստիպած պետք է համենք էլ գյուղից, ստի ապրիլը մկչ հնարավոր չիրը, դենենք մեծ էս կմնանք, բայց երեխեր կծկմ չեն մնալ։ Ոսկեպարի առաջին փողոցն է Սահմանազատումից հետո, այս փողոցի վերջին 3 տունն անցնում է Ադրբեջանի հսկողությանը։ Լիլիթ Մանուչարյանը տարիներ առաջ է գնել այս տունը, ասում է ներկայիս քարտեզով տան ու տնամերձի մի հատվածը հայկական է, մի մասը ադրբեջանական։ Գյուղի անվտանգությունը այսօր չգիտենք ինչ վիճակում է։ Մի մասը հայկական, մեկը այդ իրանց ասած այդ քարտեզներով է գնում, ամառանոցը հայկական, հողամասը տեսեք ինչքան, ասենք 1000 մետր հողամասը այս վիճակին մշակում է, ներկա պահին էլ հա, ասենց գետնին նստում է, որ մշակում է, ճիշտը խոսին, սա են որ ասմամ, քու երիտասարդ այները տանցես կացրել ստեղ ապրել ես, ես սրանից տենը չեմ պատկերացնում իմ կյանքում, բայց կանգնելու ենք, չեմ էր կարը, բայց կանգնելու ենք մեր ժողովրդի հետ, այսօր իմ տան հարց չի, այսօր իմ ամբողջ գյուղի հարցնա, իմ հայրենիքի հարցնա։ Նշեմ, որ ապրիլի 23-ին տեղադրվել է Հայաստան-Ադրբեջան սահմանի առաջին սահմանային սյունը։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։ Ապրիլի 23-ին M6 և M3 միջպետական մայրուղիների հատման վայրում քաղաքացիների անդնազանդության ակցիայի հետևանքով դաժանձեցի էին ենթարկվել Տավուշի դիմադրության ակտիվ դեմքերից մեկը, Պայստազորի գնդապետ Միհիրան Մաքսունյանը գրել է հասարակական քաղաքական գործիչ Ավետիք Չալաբյանը։ Մաքսունյանին այցելելուց հետո նա լուսանկար է հրապարակել ու մանրամասնել, գնդապետն այժմ ծանր վնասվածքներով գտնվում է Նոյեմբերյանի հիվանդանոցում, բայց նրա կյանքին վտանգ չի սպառնում, իսկ ոգին անկոտրում է։ Նրանք, ովքեր կատարել են այս զազրելի հանցագործությունը, անձնապես հայտնի են և պատասխան կտան օրենքի առաջ իշխանափոխությունից հետո, ասել է նա, ապա կոչ է արել այն ոստիկաններին ըստ իր հրապարակման, ովքեր չեն արատավորել իրենց անունը մեր քաղաքացիների դեմ հանցագործություններով, չեն թարգվել վարչախմբի անօրինական հանցագործ հրամաներին, սերց մնալ այսօր որևէ հանցան կատարելուց ծառայել օրենքին և մեր քաղաքացիների անվտանգությանը, դա նվազագույնն է, որ դու կարող եք այսօր անել ձեր երկրի համար, ավելացրել է Չալաբյանը։ Հիշեցնենք, որ նախորդին գնդապետ Մաքսուդյանն ասել է, որ համայնքապետերից տեղեկացել է, որ Մհեր Գրիգորյանի հետ հանդիպմանը սահմանազատման թեմայով մի ընդհանուր հայտարարի են չեն եկել և ինչպես որոշվել էր օրեր առաջ, այդպես էլ գնում է։ Մաքսուդյանն ապրիլի 22-ին ծանուցում է ստացել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե ներկայանալու համար։ Նա նաև ասել է, որ համաձայն սահմանազատման նախնական ծրագրի իրանց գյուղի մի քանի տներ և գերեզմաններ նացնում են Ադրբեջանի տարածքով, ինչին դեմ են տեղի բնակիչները։ Այդ մարդիկ ինքնասիրություն ունեն ի տարբերություն նրանց, որ ինքնասիրություն չունեն։ Մարդիկ ինքնասիրություն ունեն իրենց գերեզմաններն են ուզում պահեն, տներն են ուզում պահեն, ասել է նա։ Ես պայքարում եմ այդ հողի համար, շարունակել է նա, այն հողի, որի վրա դեռ արյունը չի սարել, բայց այսօր ասում են՝ եկեք ադրբեջանցիների Թուրքի հետ ապրեք։ Եթե Հայաստանի Հանրապետությունում կա այդպիսի մեկը, որ կարող է Թուրքի հետ ապրի, ես ոսկեպարի իմ տունը տալիս եմ, կիրանցիները նույնպես տալիս են, թող գան, բնակվեն, իրենց երեխաներին էլ տանեն ոսկեպարի կամ կիրանցի դպրոց։ Մաքսուդյանն ասել է, ես իմ ճանապարհն ընտրել եմ, ազատություն, մահ կամ բերդ, այդ երեք ճանապարհն է, եթե դրանով փորձում են ինձ լրացնեն, ես չեմ լրելու։ Գնդապետը հայտնել է, որ իր պապը, հայրը և եղբայրը զոհվել են այդ հողերի համար և ինքը պատրաստ չէ զիջել, ավելի շուտ կզոհվի, քան կթողնի այդ գյուղը։ Նա ասել է, որ եթե ադրբեջանցիները Սուրբ Աստվածածի եկեղեցուց 3 մետր հեռու կանգնեն, ապա այն արդեն հայերինը չի լինի։
Լրագրող Դավիթ Գալստյանը քարտեզ է հրապարակել և գրել «Կիրանցը և ապագան»։ Կարմիր հատվածը Google-ով խորհրդային Ադրբեջանի տարածքն դեղին գծով փոխանցվում է Ադրբեջանին։ Դեղին հատվածը Հայաստանի Հանրապետության տարածքն համ Google-ով, համ կադաստրով փոխանցվում է Ադրբեջանին։ Պաշտոնական քարտեզում գիծը շատ հաստ է, դեղին հատվածում կարան փոքր շեղումներ լինեն։ Նարնջագույն հատվածը Google-ով Ադրբեջանում է, կադաստրով Հայաստանի Հանրապետությունում փոխանցվում է Ադրբեջանին։ Կիրանցի մոտ 60 հեկտար հողերն են կանաչ գույնով, որոնք գյուղացիները առաջարկում էին Հայաստանի Հանրապետության կառավարությանը դելիմիտացիայի հանձնաժողովին տալ Ադրբեջանին գյուղից այրամասի ու հարող հատվածի փոխարեն։ Առաջարկը չի ընդունվել։ Կառուցվող նոր դպրոց հայտնվում է նոր սահմանից մի քանի տասնյակ մետրի վրա։ Ապագա նոր ճանապարհ, կամուրջ, այլընտրանքային ճանապարհը պիտի անցնի աճարկուտով, կամուրջը ասած ձախ։ Սենց մի բան, եզրափակել է լրագրող Դավիթ Գալստյանը։ Այսօր ապրիլի 25-ին նոյեմբերյան համայնքի Սամանամերձ ոսկեպար գյուղի միջնակարգ դպրոցի 6-րդ և ավելի բարձր դասարանների աշակերտները դասադուլ են արել։ Նրանք այդ կերպ իրենց բողոքն են արտահայտել Սամանամերձ տարածքները միագողմանի կերպով Ադրբեջանին հանձնելու Նիկոլ Փաշինյանի որոշման դեմ։ Նույն պատճառով արդեն 3-րդ օրն է, ինչ դասադուլ են անում Իջևան համայնքի Սամանամերձ Կիրանցի հիմնական դպրոցի աշակերտները։ Այս մասին գրել է լրագրող Ոսկան Սարգսյանը։ Հանրահայտ լրագրող Արամ Աբրահամյանը գրում է, ինչ է կաղմուկ բարձրացնում, ոչ ոք ոսկեպարը և Կիրանցը չի պատրաստվում հանձնել։ Սա Փաշինյանի քարոզիչների հիմնական փաստարկն է, վերագրել ընդդիմախոսիդ այն, ինչ նա չի ասում, իսկ այնուհետև դա հերոսաբար հերքել, հրետորական հնարք է, որը կիրառվում է առնվազն 2,500 միակ։ Իհարկե, մարդիկ տարբեր ձևերով, հուզականության տարբեր աստիճաններով են արտահայտում իրենց մտահոգությունները։ Ես փորձեմ իմ ոճով ձևակերպել այն, ինչ ինձ է մտահոգում։ Տեղի բնակիչների և այլ քաղաքացիների բողոքի ցույցերը բռնություններով ուժային երբեմն խուլիգանական ձևերով ճնշելն անձամբ Փաշինյանի քմահաճույքների ուղիղ արտացոլումն է։ Ճիշտ նույն խուլիգանական ոճի արտահայտություն են Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանին վարկաբեկելու փորձերը։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատումը տեխնիկական խնդիր չէ, այն չի կարող իրականացվել փոխվարչապետերի մակարդակով։ Դա քաղաքական գործընթաց է, որին հատկապես խորհրդարանական երկրում պետք է մասնակցի ազգային ժողովը։ Սահմանազատումը պետք է լինի փաթեթային, ոչ թե հատվածական։ Կողմերը պետք է միաժամանակ քննարկեն այս ոլորտում իրար նկատմամբ բոլոր դժգոհությունները և այդ բոլոր դեպքերի համար գտնեն ընդհանրական լուծումներ։ Ոսկեպարն ու Կիրանցն այս պահին իսկապես չեն հանձնվում, հանձնվում են այդ գյուղերի շրջակայքում գտնվող դիրքերը։ Այնտեղ կհայտնվեն ոչ թե ադրբեջանցի գյուղացիները, ինչպես բրիտանական լրատվամիջոցներին պատմում էր մեր հումանիստ վարչապետը, այլ ադրբեջանի զինված ուժերը, որոնք մահացու վտանգ են ներկայացնում այդ և այլ գյուղերի բնակիչների համար։ Այնպիսի վտանգ, որ ամիսների ընթացքում անհնարին կդարձնի այդ մարդկանց իրենց հողում ապրելը, այնպես չէ, որ Փաշինյանը դա չգիտի։ Դատելով Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից հրապարակած քարտեզից, թշնամուն են հանձնվելու նաև այն տարածքները, որոնք աներկբայորեն հայկական ԽՍՀՄ-ին էին պատկանում, և այդ քայլը հակասում է մեր իշխանության կողմից այդքան սիրված Ալմաթայի հռչակագրին, ինչպես նաև այդքան հաճախ վկայակոչվող 29,800 կամ հիմա արդեն հնչող 29,743,000 քառակուսի կիլոմետրին։ Այդ քառակուսի կիլոմետրերից ի դեպ Ադրբեջանն այլ տեղերում նույնպես զավթել է ահագին տարածքներ, որոնք չի պատրաստվում վերադարձնել։ Այդպիսով Հայաստանի Հանրապետության կառավարությունն իր գործունեությամբ խախտում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ինչը հիմքեր է տալիս ազգային ժողովում բարձրացնել այդ կառավարության անվստահություն հայտնելու հարցը, ինչպես որ առաջարկում է ՀԱՔՎ նախաձեռնությունը։ Խորհրդարանական ընդդիմության գործողությունները և հայտարարությունները պետք է լինեն քաղաքական, ոչ թե գեղարվեստական, հուզական, ավելացրել է Աբրահամյանը։ Երեկ մենք տեղեկացրել էինք, որ երկրապահ կամավորականների միության Վանաձորի կառույցը հայտարարություն էր տարածել Հայաստանի օկուպացված տարածքներից ադրբեջանական զորքերի դուրսբերման մասին, կոչանելով իշխանություններին սահմանագծում սահմանազատումը սկսել դրանից հետո, որով Վանաձորի երկրապահ կամավորականների միությունը տարանջատվել էր Սասուն Միքայելյանի ԵԿՄ-ից։ Իսկ այսօր արդեն հրապարակորաթերթի տեղեկություններով այդ հայտարարությունը հեռացվել է Վանաձորի երկրապահ կամավորականների միության էջից։ Ըստ լուրերի, կառույցին պարտադրել են հանել, թերթափորձել է ճշտել երկրապահ կամավորականների միության Վանաձորի ղեկավար Զավեն Էվոյանից, թե ինչու ում հորդորով են հետ կանգնել իրենց որոշումից։
Էվոյանն ասել է, թե տեղյակ չէ հարցին, թե կողմ է տավուշում ընթացող գործընթացներին, պատասխանել է ոչ։ Այնուհետև հրապարակը կապ է հաստատել Եկրապահ կամավորականների միության Լոռու մարզային կառույցի ղեկավար Կամո Հովանիսյանի հետ, փորձելով պարզել, թե ով է ճնշել Վանաձորի կառույցին։ Հովանիսյանը նույնպես նշել է, որ տեղյակ չի հարցին, թե համամիտ է արդյոք հայտարարության պարունակությանը, այն է կոչի իշխանություններին սահմանագծում սահմանազտումը սկսել Հայաստանի օկուպացված տարածքներից ադրբեջանական զորքերի դուրսբերումից, Կամո Հովանիսյանն ասել է, որ չի մեկնաբանի։ Իսկ Տավուշում ստեղծված իրավիճակի վերաբերյալ հարցին պատասխանել է, որ կողմ չէ առհասարակ ոչ մի բանի։ Ավելի ուշ հետ է զանգել նաև Զավեն Էվոյանը և խիստ հանդիսավոր հայտարարել, որ ինքն ասելիք չունի, թե ինչու են հեռացրել հայտարարությունը, ապա հավելել, որ իրենց, հատկապես մարզի նախագահին, ոչ ոք չի կարող ճնշել։ Հայ-ռուսական հարաբերությունների մասին ըստ 10 լրատվական գործակալության ելույթ ունենալով Եվրամիությանը երկրների խորհրդարանների նախագահների համաժողովում Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հայտարարել է, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ համաժողովի ուշադրության կենտրոնում Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա եւ մերձավոր արևելյան հակամարտությունն է, ինքը ցանկանում է հաստատել, որ Հայաստանը վճռականորեն պաշտպանում է Ուկրաինա, ինչպես նաև Մոլդովայի, Վրաստանի, Կիպրոսի և բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը։ Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Գրիգորի Կարասինը պաշտոնական նամակ է հղել Հայաստանի ազգային ժողովին, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի վերջին հայտարարությունների հետ կապված։ Այս մասին հայտնել է խորհրդարանի վերին պալատի մամուլի ծառայությունը։ Ուզում եմ ճշտել, թե ում անունից է խոսել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը նշված միջոցառմանը։ Ինչպես նաև տեղեկացնել, թե ինչպես են նրա ուրվագծած գնահատականները համապատասխանում Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության դաշնակցային հարաբերություններին ու մեր ժողովուրդների բարեկամության դարավոր կապերին, ասված է նամակում։ Դրանում նաև ասվում է, թե ազգային ժողովի նախագահի ելույթը առաջացրել է ռուս հասարակության ծայրահեղ բացասական արձագանքը։ Դաշնային խորհրդի մամուլի ծառայությունը նաև նշել է, որ նամակն ուղարկվել է դիվանագիտական ուղիներով։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Դաշնային խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոն հանձնարարել է պատգամավորներին պատրաստել և հարցում ուղարկել Հայաստանի խորհրդարան կապված Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանի հակառուսական հայտարարությունների հետ։ Համայնքային լուրեր։ Ալավերդի խոշորացված համայնքի կազմում խոշորացած Կաճաճկուտում 7 տարի տրանսպորտ չի աշխատել։ Միայն մեկ ուղղությի Ալավերդի հասնելու համար տաքսիները 3000 դրամ էին պահանջում։ Պատճառը քարուքան ճանապարհն է։ Վերջապես անցած ամիս բնակավայրը համայնքի կենտրոնին կապող տրանսպորտ ունեցավ, որն աշխատում է շաբաթական 5 օր 300 դրամ ուղևարձով։ Գյուղի մյուս խնդիրները, սակայն, դեռևս մնում են չլուծված։ Այդ եղանակը լավնալում, լավն է, հոյակապ գյուղա, բայց եթե անձրևա գալի ցեխալում մի հատ էլ մառախ ուղանում, բրախի փախիս դիամսյո։ Լալվարի փեշի գյուղում փոշոտ փողոցների կարոտ են, տարվա մեծ մասը Կաճաճկուտում ձյուն է, մնացած մասն անձրև ու կարկուտ, ասում են։ Ծառերն ու բույսերն էլ որպես բողոք բնության անարդարությանը բերքատվությունը նվազեցրել են, հիասթափեցրել գյուղացուն։ Ծառը ծաղկում է, բերք չկա, անձրևը կարկուտը գալիս է տանում, լվանում, տանում, սրբում է։ Երկու հոգի սար են գնում է տա, ինչ կյանք կաստի, ինչ ծանում ես չիլում, սարայելի, կայլի ասիր սարում ենք։ Կաճաճկուտում կենցաղային խնդիրները գյուղացիներին մոռացնել են տվել գյուղի ամենակարևոր խնդիրը՝ մեծ սողանքը։ Այնքան մեծ, որ Կաճաճկուտի սողանքը գիտական հոդվածներում է տեղ զբաղեցնում երկրի բնապահպանական խնդիրների առաջին տասնյակում։ Դեռ խորհրդային տարիներից գյուղի բուն տարածքի մի մասը սողում է դեպի Սեդվու ձոր, տների պատերը ճաքում են, եղածներն ավելի լայնանում։ Դեռ 70-ականներին պետական ծրագրեր իրականացվեցին գյուղացիներին Կաճաճկուտից հանելու ուղղությամբ։ Առաջին խումբը մնաց այգեհատ, մնացածները հրաժարվեցին։ Մի մասին էլ 90-ականներին այրում գյուղում տեղ հատկացրին։ Կաճաճկուտում մնացողները հիմա չգիտեն գնացողներին Երանի տան, թե ոչ։ Մի մասը այրում են մեր գյուղից է, մի մասն էլ իկահատ, քոչացնեն գյուղը, ով ուզեց գնաց։ Այրում են, բան չէ, տեղ չի, շոգ համարը, շոգը սպանում է։ Գյուղացի մի 10 ընտանիք էլ այրում կան։
Ալավերդի կաճաճ կուտ խճապատ ու սելավներից անընդհատ քանդվող ճանապարհի պատճառով գյուղական արտադրանքի ինքնարժեքը բարձր է, շուկայում անմրցունակ կա, մածուն ու այլ գյուղմթերքները վաճառելու դժվարություն ունենալով շատերը նույնիսկ անասնապահությունն են թողնում։ Անասուն պահում բացառապես սեփական կարիքների համար։ Լավ տարիներին լալվարի լանջերի այլաներում կաճաճկուտից 30-40 բինավոր կար։ Հիմա մի ձեռքի վրա կարելի է հաշվել այլաներում անասնապահական բարիք ստեղծող կաճաճկուտեցիներին։ Անգործ ու առանց եկամուտ մնալով գյուղից շատերն են հեռանում ցավոք անվերադարձ։ Ինքնում են, որովհետև զարգացման տեղ չկա, երեխեք են, չեն կարում օգտվեն այն ամեն ինչից, ինչ որ քաղաք երեխեքը։ Լավ երեխեք ունենք, լավ ընդունակություններ ունեն, բայց չկա այն բաները, որ պետք է իրանք սովորեն։ Դժվար կյանքից չի վախեցել ու Տաշիրի մեծավանից կաճաճկուտ հարս է եկել Մարինեն։ Հա, ես իմ աշխատանքը ապրենք, ինչի կարիք ենք ունենա։ Ընդեղ իմ հորանց գեղն անդեղ լավներ ստել, դե ապրում եմ պարզա լավնա, համակերպում են գետա։ Կաճաճկուտեցիների մեծ մասը սովետական տարիներին Ալավերդիում աշխատանք ունեին, գնալ գալն էլ խնդիր չէր, ասում են, վաստակում ու ապրում էին, լավ գյուղի կոմունալ կենցաղային անհարմարություններն էլ անտեսում, հիմա և մեկը չկա, և մյուսը։ Ես սանային կայան ու կարճ ճանապարհ, այդպես ես գնացել եմ 5 համար սանային ավտոբուսին, թե գնացել գործարան, իսկ վեսի 10 տարին էլ վերելակվել է մեխանիկ, Ալավերդի պասիլոկ, լրիվ կարծով բաղրամյան բան լրիվ իմն էր, մենակ, 4 աղջիկ էր, մենակ ես մեխանիկ, հենց խփանվել աղջիկեր ասացի, այն դրատեցեք, ես կգամ, հենակնե սարկերի, շարունակ։ Անցած ամիս կաճաճկուտի խնդիրները մեկով պակասեց, կանանց միամսյակի առիթով գյուղից դեպի Ալավերդի երթուղի գործարկվեց ու աշխատեց անվճար։ Շաբաթական 5 օր 9 տեղանոց ու ազիկից օգտվում են ավելի շատ գյուղի ուսանողները։ Մենք հարմարացրել ենք ուսանողներին, որպեսզի չպրոբլեմա գնալ գալը, տներ վարձելը, դրա համար 9-ից 3-ը, 9-ին գնում է, 3-ին հետագալիս։ Գյուղում խոսակցություններ կան, որ առաջիկայում նաև ճանապարհն են օրոքվելու, շատերը հավատում են, շատերն էլ կասկածում։ Ճամփեն, որ սարքին լավը կլիդի, խոսք ա գնում, որ ասֆալտ դիտեն, բայց լատենան կանեն, դա հարց է, կամ կանեն, կամ չէ։ Ալավերդի կաճաճկուտ ճանապարհի հիմնանորոգման ծրագրի մասին նոր վարչական ղեկավարը խոսել չի ուզում, քանի որ ստույգ տեղեկություններ չունի, ասում է հավանաբար հաջորդ տարի, բայց որ գյուղամիջյան ճանապարհներ են այս տարի նորոգվելու, վստահեցնում է։ Դպրոցի մոտից մինչև գյուղապետարանի մոտ առաջի փողոցի 460 մետր հատվածը պետք է այս տարի ասֆալտապատվի։ Այս տարի գյուղում նաև լուսավորության հարցը լուծվելու, աղբամաններ են տեղադրվելու, ցանկապատվելու է նաև գյուղի գերեզմանատունը։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Լավ կառավարում հանուն տեղական զարգացման հարավային Կովկասում կազմակերպության և Վանաձորի համայնքապետարանի միջև իրականացվող ծրագրի շրջանակներում Վանաձոր համայնքում կկառուցվեն սմարտ կանգառներ։ Նախատեսված է կառուցել 1 կանգառ տաղավարով և 7 կանգառ առանց տաղավարի։ Բոլոր կանգառները հագեցած կլինեն նստարաններով, հեռախոսների և պլանշետների լիցքավորման կետերով, LED լուսավորությամբ, որոնց ցնուցումը կլինի արևային պանելներով։ Կանգառները կհավորելու են էկրաններով, որտեղ կտեղադրվեն համայնքին տուրիստական քարտեզը, համայնքի առաջիկա միջոցառումների մասին ինֆորմացիա, քարտեզներ, նշված հաշմանդամների համար հասանելի վայրերը, քաղաքին վերաբերվող այլ նորություններ եւս։ Աշխատանքները սկսվել են, պատրաստ են կանգառների կարկասները, շուտով նախատեսված վայրերում կմեկնարկի կառուցապատումը։ Մեղվապահությունը հաճելի գործ է, մեղվի աշխատանքը իսկական հրաշք։ Կաճաճկուտի մեղրն այնքան էլ հայտնի չէ, սակայն գյուղի մեղվապահները պնդում են, որ լալվարի մարգագետիններում 50-ից ավելի դեղաբույսեր կան, որոնցից էլ օգտվում են մեղուներն ու տալիս սանարատ մեղր։ Կաճաճկուտի ամենատարեց մեղվապահի հետ զրուցել է իմ գործընկեր Մերիկ Կոլոլյանը։ Լալվարի փեշերի 50 տեսակից ավելի բնական ծաղկաբույսերից են օգտվում մեղվաբույծ Սարգսի մեղուները։ 90-ամյա գյուղացին արդեն 70 տարի զբաղվում է, ինչպես ինքն է ասում, աշխարհի ամենալավ գործով մեղվաբուծությամբ։ Ճիշտ է, ծաղկափոշի հավաքում են, բայց բեր կտան, երբ լորենին ու ակացիան ծաղկեն, ասում է մեղվապահը։ Ծաղկնի կա, փլքակոլ են ասում, ես իմ մանուշակ են ասում,
Ամեջիցնել մի բան բերումա։ Ոչ թե բերք, իրան հմա ուտելու ուրապրի։ Երկարամյա մեղվապահը մեղուների մասսայաբար անկման մասին մինչև վերջերս միայն լսել էր, անցած տարի նաև իր մեղուները հանգան, 15 մեղվապետակ մի օրում ոչնչացավ, ասում եմ։ Քանի տարեն ծնջապան եմ հսկացա ոչ, պատճառն ինչ է, տզի դիմաց, լուծի դիմաց, ամեն եղարոքել օգտագործել եմ, չստացվեց, մնացել է 4 հատ հանգան։ Մեղուների անկման հազար ու մի պատճառ է թվում մեղվապահը, սկսած գլոբալ տաքացումից մինչև բջջային կայանների էլեկտրամագնիսական ճառագայթներ։ Ինչ իմանանք, լիզու չունի խոսասի, ըստի ացավում, ընդի ացավում, ճանջա, գնում է հանձը չի վերադարնում։ Թունաքիմիկատների օգտագործումը միայն մեղուներին չէ, որ վնաս է, հենց դրա համար Սարգիս պապն իր այգում էլ դրանց կիրառությունը հասցրել է նվազագույնի, օգտվում է նրանից, ինչ բնությունն է տալիս, ասում է բերքի քանակը կախված է նաև եղանակից։ Բերքի վաղտը եղանակը պետք է բացվի, առավոտ շաղ դնի, շաղը դիտես ոնց է, բանի կանանչի վրա ջուրա կաթլնիա, շաղնետա, էտ ունենա ծանգը, մարախուղը չլի, եղանակը բացվի ծանջի բերսի վաղտը, ընդհանրապես եղանակը բոլոր բույսերի հումա լավնա։ 90 տարեկանում Սարգիս պապն առողջությունից չի դժգոհում, մեղուներն ամեն անգամ խայթում են, իր խոսքով կյանքը երկարացնում, առողջությունն ամրապնդում։ Մեղվապահին հաճախ են դիմում խորհուրդներով, ասում է ամենակարևորն արդար մեղրը օգտագործելն է, շատերն անարադ մեղրի անվան տակ շաքարավազ են օգտագործում, օգուտի փոխարեն վնաս հասցնում իրենց ու հարազատներին։ Քաղաքում ուր ուեն ճանտար կա, ուեն ծաղի կա, ուեն բան կա, նա մեղրն ածախ։ Ես կստել սամտիկա, չվերսի կուրմանտար, չի բազ դաշտ կանանչ, իրան ուզած բերումա, ինք իրանով սարկում դարավարտար մերը։ Կաճաճկուտում մեղվապահությամբ զբաղվողները քիչ են, ասում է, այնինչ այս գործն ավելի եկամտաբեր է, քան անասնապահությունը, ու խորհուրդ է տալի զբաղվել բարձրաժեք այս ծննդամթերքի արտադրությամբ։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անգյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Այլ թեմաների մասին, Հայաստանի Հանրապետությունում ամառային զորակոչը կանցկացվի ապրիլի 29-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ։ Որոշումն ընդունվել է Հայաստանի Հանրապետության կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ 2024 թվականի ապրիլի 29-ից մինչև հուլիսի 31-ը ներառյալ կզորակոչվեն Հայաստանի Հանրապետության արական սեռի այն քաղաքացիների շարքային կազմի պարտադիր զինվորական և այլ ընտրանքային ծառայությունների ամառային զորակոչը, որոնց 18 տարին լրանում է կամ որոնց շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության զորակոչից նախկինում դրված տարկետումը դադարում է մինչև 2024 թվականի հունիսի 30-ը ներառյալ։ Պարտադիր զինվորական ծառայության կզորակոչվեն նաև մինչև 2024 թվականի մարտի 1-ը կամավոր հիմունքներով շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայություն անցնելու դիմում ներկայացրած իգական սեռի կամ շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության զորակոչվելու ցանկություն հայտնած արական սեռի քաղաքացիները։ Իսկ սահմանված ժամկետում շարքային կազմի պարտադիր զինվորական կամ այլ ընդրանքային զինվորական ծառայություն անցած զինծառայողների իզոլացումը կիրականացվի մինչև ցույց տվականի հուլիսի 31-ը։ Իսկ բրիտանական հետախուզության տվյալներով ռուսական բանակում ժամկետային զինծառայողների դասալքությունը ասել է ռեկորդային մակարդակի, ամենաշատ դեպքերը գրանցվել են Մոսկվայի մարզում։ 2022 թվականի սեպտեմբերին մասնակի մոբիլիզացիայից ի վեր դեպքերի ընդհանուր թիվը 7400 է, ընդ որում ամենաշատ դեպքերը գրանցվել են Մոսկվայի մարզում 496։ Բրիտանական հետախուզության տվյալներով զինվորներից շատերը, ովքեր հետախուզվել և զինվորական դատարան են ներկայացվել, պայմանական պատիժներ են ստացել և վերադարձվել իրենց ստորաբաժանումներ և առաջնագից։ Միաժամանակ զինվորական ծառայությունից խուսափող Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների արևմտյան երկրներում ապաստան խնդրողների թիվը հասել է ռեկորդային մակարդակի, պնդում են Լոնդոնում, նշել են Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունում։
Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ուսուցիչները բնակության վայրի փոփոխության պայմանավորված պայմանագրի վաղաժամկետ լուծման դեպքում չեն զրկվի օժանդակության ծրագրից։ Որոշումն ընդունվել է Հայաստանի Հանրապետության կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Բացի այդ, որոշվել է, որ նրանց հնարավորություն կտրվի օգտվել այս ծրագրից մինչև 2024 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ։ Գործող կարգավորմամբ սահմանված այս օժանդակության ծրագրի ժամկետը գործում է 6 ամիս, սակայն ժամկետը երկարացվում է մինչև 2024 թվականի դեկտեմբերի 31-ը։ Նոր ուսումնական տարում մեծ թվով մասնագետների հնարավորություն տալով համալրելու առկա թափուր հաստիքները։ Այսօր ևս մեկ որոշում է ընդունվել կառավարության նիստում կապված բուհերի ընդունելության քննությունների հետ։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը տեղեկացրել է, որ Հայաստանում բուհական ընդունելության գործող կարգը սկզբունքները վերանայվում են, մշակվում են նոր սկզբունքներ։ Նա նշել է, որ Տավուշի մարզում 2021-22 թվականներից փորձարկվում է հանրակրթության նոր չափորոշիչը, և այս տարի արդեն կամ ըստ այդ նոր չափորոշիչների ավարտող առաջին շրջանավարտները նախարարի խոսքով Տավուշի մարզի շրջանավարտներն այսուհետ հնարավորություն կունենան դպրոցական ավարտական քննությունների արդյունքներով ընդունվել բուհ, ինչը հավելյալ հնարավորություն է, իսկ 2026 թվականից այս համակարգը կգործի հանրապետության բոլոր շրջանավարտների համար։ Այժմ տեղեկացնենք, թե ինչ եղանակ է սպասվում։ Հայաստանի Հանրապետության տարածքում ապրիլի 25-ից 29-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի հարավարևելյան 2-4 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը ապրիլի 25-ից 29-ին աստիճանաբար կբարձրանա ևս 4-ից 6 աստիճանով։ Լոռու մարզում այս գիշեր կդիտվի 6-ից 10, վաղաձորեկը 24-ից 27, Տավուշի մարզում այս գիշեր պետք է սպասել 9-ից 13, վաղաձորեկ այստեղ կդիտվի 26-ից 29 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն, ցտեսություն։